Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում միանշապթին է ողջույն։ Ինչպես միշտ ամեն կիրակի մենք հանդիպում ենք Պալմիրա հրաշագեղենի եւ Քաղցրավենիկի սրահսրճարանում։ Հանդիպում ենք եւ ձեզ ներկայացնում այն ամենը, ինչը տեղի է ունեցել միանշապթից միանշապթի։ Ինչպես միշտ ձեզ հետ Լիպսինե Վարդանյանն է։ Էքսպրես սպասարկում Ալյոնուշկա սրահում, նրանց համար ում ժամանակը սուղ է։ Միաժամանակ 6 գործողություն, մազերի հարդարում, մանիկյուր, պեդիկյուր, հոնքերի ձևավորում, դեմքի կոսմետիկական դիմակ, դիմահարդարում։ Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում շարունակվում է միանշապթին եւ ես այս պահին մեծ սիրով ուզում եմ ներկայացնել իմ այսօրվա հյուրին։ Այսօր մենք զրուցելու ենք Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Երվանդ Ղազանչյանի հետ։ Բարև պարոն Ղազանչյան։ Բարև։ Ես անչափ շնորհակալ եմ, որ այս միանշապթին համաձայնեցիք կիսել մեզ հետ։ Պարոն Ղազանչյան, ինձ հետաքրքիր է, ձեր թատրոնը ղեկավարելու համար պետք է ունենալ հումորի զգացում, թե ոչ։ Մեր թատրոնը չղեկավարելու համար էլ պիտի ունենալ հումորի զգացողություն։ Ընդհանրապես կյանքում եթե հումորի զգացողություն չունեցար, չարժեվորեցիր հումորը, չհասկացար, չգնահատեցիր, նշանը շատ տխուր մարդ ես։ Ձեզ չի պատահել երբեմն, որ մի անեկդոտ եք պատմում, դիմացի լսողը ուշադիր լսում է, վերջում հասնում, վերջացավ կամ հետո ինչուն այսպես ասեց։ Մի խոսքով ես առանձնապես մարդկանցից չեմ վախենում, բայց շատ վախենում եւ զգուշանում եմ այն մարդկանցից, ովքեր հումորի զգացողություն ունեն։ Իսկ առասել եք ինչից եք վախենում, բացի այդ մարդկանցից։ Չէ, իմ վախենալու շրջանն արդեն անցել է։ Դա համար ինձ միշտ անհանգստացնում են հումոր չունեցող մարդիկ։ Ինձ հետաքրքիր է, քանի որ ավելի երիտասարդ եմ ու բնականաբար այդ կենսապորտիչներ ինձ հետաքրքիր է, երբ մարդ երիտասարդ է, ի՞նչն է նրան ստիպում վախենալ։ Գուցե այդքան վստահ չի իր առարկներում, թե մտածում է կորցնելու բան ունի, ո՞րն է խնդիրը։ Չէ, կորցնելու բան չկա ի վերջո, միշտ կորցնում է այն, ով փորձում է դիմացինին ինչ-որ բանով վնասել։ Եվ ժողովուրդը ճիշտ է ասում, ով ինչ անի, իրեն կանի։ Ուրեմն պիտի ավելի երևի այսպես հիասթափության ռոպեները ավելի քիչ լինեն, որ այսինքն դավաճանություն չապրեք, մի որևէ մեկի հետ կապված որևէ խնդիր, հավատի կորուստ, այսինքն բաներ, որ անխուսափելի են մեր կյանքում և մարդը պետք է երևի միշտ պատրաստ լինի, որովհետև չես կարող մինչև վերջ հավատալ և նվիրվել, չնայած առանց դրա էլ ապրելը շատ դժվար կլինի։ Ուրեմն պիտի անպայման հավատը մարդու մեջ լինի, անկախ նրանից, որ իր ճանապարհին միշտ չէ, որ կանաչ դաշտ է լինելու, անպայման պիտի քարեր էլ լինեն, և եթե հանկարծ չլինել էլ քարեր, կօգնեն իր բարեկամները, որ այդ քարերը կարողանան բերել ճանապարհի վրա դասավորել։ Մի խոսքով պիտի ամեն ինչի նկատմամբ պիտի պատրաստ լինել։ Ուրեմն հանգիստ դուք շարունակեք ձեզ պահել այդպես հմայիչ, հրաշալի և ապրեք այնպես, ինչպես պետք է, ինչպես վայել է մարդուն, ինչպես վայել է երիտասարդին, և ոչ մի բանի համար մի ափսոսացեք։ Պարոն Ղազանչյան, մենք քիչ առաջ երբ խոսում էինք հումորի զգացողությունից, դուք ասացիք շատ ցավալի է եւ թխուր է եւ նաեւ վախենում եք այն մարդկանցից, ու ասենք պատմում եք մի հումորային դիպված կամ անեկդոտ, ու նրանք վերջում ասում են ինչ հիմա վերջացավ։ Այ երբ լինում է հանդիսատես, ու նա լինում է բնականաբար հանդիսատեսի շարքում, այնպես լինում են մարդիկ, ովքեր գուցե չեն հասկանում ներկայացումից,
չեն հասկանում ինչի համար էր փոխվածությունը որն է։ Այդ դեպքում ձեր վերաբերմունքը դրանց, դուք արդյոք չեք մտածում, որ գուցե իզուրեր ձեր աշխատանքը։ Չէ, այդպես դժվար հանդիսատես, դժվար դահլիճ իհարկե լինում է, բայց հազվագյուտ։ Հետո պիտի մենք իմանանք, որ մշակույթը, նո այս դեպքում թատրոնը որևէ դեղատոմս չի առաջարկում, որ այս ներկայացումը նայելուց հետո դուք պետք է փողոցն անցնեք միայն կանաչ լույսի տակ, պետք է լսեք մայրիկին, պետք է մյուս, այսինքն էս ընդունված մեր կանոնները, որևէ դեղատոմս չի առաջարկում, հանդիսատեսը ինքն է ի վերջո որոշում իր համար, թե այդ ներկայացումից ինքը ինչ տարավ իր հետ։ Արդյոք այդ երկու ժամից հետո նա մոռացավ, թե ինքը որտեղ էր, թե այդ երկու ժամը, որ նա անցկացրեց թատրոնում, որևէ ներկայացում նայելից, որևէ թատրոնում, այդ երկու ժամը նրա մոտ շարունակվեց վատագույն դեպքում ևս ասենք մի 3-4 օր, որ նա սկսեց մտածել։ Թատրոնը միշտ էլ օգնել, օգնում է, և պատահական չէ, որ թատրոնը և եկեղեցին զարմանալիորեն մի մետր բարձր են կառուցված հանդիսատեսից, ժողովրդից։ Այսինքն նույն բանը անում է և եկեղեցին, և թատրոնը։ Եկեղեցիները քարոզում սեր, միաբանություն, հավատ, հայրենասիրություն, մարդասիրություն, նույն բանը անում է թատրոնը։ Սա շատ հետաքրքիր դարերից եկող, գուցե մենք եկեղեցուց ենք ծնվել, գուցե միասին ենք ծնվել, գուցե քիչ առաջ ենք ծնվել, այսինքն այնուամենայնիվ այս երկուսը շատ կարևոր դեր են խաղում և շատ նման են իրար, եկեղեցին և թատրոնը։ Այնտեղ էլ, եթե դուք նկատել եք, այդ պատարակի բանի ժամանակ այդ զգեստները, փոփոխությունը, վարակույրը փակվում է, վարակույրը բացվում է, երիտասարդը տղաները մոմերով ինչպես են անցնում, այսինքն այս բոլորը թատրոնն է, թատրոնն է, և այս բոլորը արվում է նրա համար, որ մարդկանց վրա ավելի մեծ, ավելի լուրջ ներգործություն ունենա այն ամենը, ինչ քարոզում է թատրոնը և ինչ քարոզում է եկեղեցին։ Արող Ազանչյան, բնականաբար յուրաքանչյուր մարդ իր ասպարեզում, իր բնագավառում փորձում է ինչ էլ որ անում է, փորձում է անել այնպես, որպեսզի դա լինի լավագույնը։ Հայց հետաքրքիր է, երբ բեմադրվում է որևէ ներկայացում, դուք փորձում եք անել այնպես, որպեսզի հետաքրքիր լինի ձեզ, թե մտածում եք ինչ կհետաքրքրի հանդիսատեսին։ Նախ ասեմ, յուրաքանչյուր ներկայացում սկսելուց առաջ դա կհասկանան իմ գործընկերները և միջին սերունդը և երիտասարդները, դա տառապանք է։ Ես վստահ եմ, որ բեմադրիչների գրեթե բոլորի մոտ անդադար հարց է ծագում, թե արդյոք ինքը ճիշտ ընտրեց իր մասնագիտությունը։ Սկսվում է դերաբախշման ահավոր մի պրոցես, դժվարին, որտեղ ինչու հատկապես այս դերասանը և ոչ այն դերասանը, որտեղ սա ի վերջո, եթե խաղում է X դերասան, ուրեմն ասելիքդ ուրիշ է, եթե խաղում է Y-ը, ասելիքդ բոլորին ուրիշ է։ Այսինքն սա էլի մի տառապալից աշխատանք, տառապալից աշխատանք նկարչի հետ, տառապալից աշխատանք բեմադրական մասի հետ, մի հսկայական աշխատանք, հսկայական։ Ես հիմա հիշեցի, երբ մեր թատրոնը քանդված էր և մենք աշխատում էինք երկաթուղայինների պալատում և տարբեր-տարբեր բեմերում, մենք եղանք մեր նախարարների խորհրդում, այն ժամանակ մինիստրների սովետում, տեղականներից մեկի մոտ, և մենք էլ զարմացանք, որ ինքը մեզ զարմացած ասեց, դուք առավոտները ինչ եք անում, որ ասեց, երեկոները եկեք, խաղացեք, ձեզ առավոտները փորձասենյակ, բան ինչի համար է պետք, տարօրինակ մտածողություն էր, մարդը անտեղյակ էր, այսինքն այս փորձերի շրջանը, սրանք տառապանքով են անցնում այս բոլորը, տառապանքով են անցնում այս բոլորը։ Եվ հիմա ես անդրադառնում եմ հիմնական խնդրին, մտածում ենք այնպես, ինչպես ինձ համար լավ լինի, թե հանդիսատեսի համար լավ լինի, հետաքրքիր լինի։ Եթե ինձ համար հետաքրքիր լինի, ուրեմն հանդիսատեսի համար էլ հետաքրքիր կլինի, եթե ինձ համար հետաքրքիր չէ, հանդիսատեսի համար բոլորովին հետաքրքիր չի կարող լինել։ Սա միանշանակ, անպայման, իհարկե, իհարկե, ոչ միայն ես եմ ինձ հանդիսատեսի տեղ դնում, այլ իմ գրեթե բոլոր փորձերի ժամանակ ես իմ թիկունքում զգում եմ և Վարդան Աճեմյանի, և Տավտանոգովի, և էլի շատ շատերի ներկայությունը,
ինչ որ մի տեսարան փորձելիս բան, ես միշտ մտածում եմ մտովի, թե ինչ կասեր Վարդան Նիկիտիչը, ինչ կմտածեր, այս տեսարանը ինչպես նա կընդուններ, զարմանալի է, հիմնականում նրանք ժլատ էին իրենց գնահատականների մեջ, մեր նման չեն, որ մենք հիմա ինչ երիտասարդ հանճարեղ է, տաղանդավոր է, մենք հիմա որևէ բան երիտասարդներին չենք խնայում, որտեղ ուզում ենք, որ նրանք գան, ուզում ենք, որ նրանք կայանան, իմ կարծիքով այսօր ժամանակներն այնպիսին են, որ մենք ճիշտ ենք, ունենք հիմա 65 տարվա թատրոն ենք, այսօր 65-րդ թատերաշրջանն է բացվում արդեն, միանգամից ես հրավիրել եմ երկու երիտասարդ ռեժիսորի, որոնց ես նկատեցի, ես վերջերս տեղի ունեցած մեր երիտասարդական ներկայացումների փառատոնի ժամանակ, եւ չեմ կարծում, թե բոլոր գեղարվեստական ղեկավարներն են հաճույքով Չեխով եւ Աստրովսկին կտան երիտասարդ բեմադրիչներին, որպեսի բեմադրեն ինքը։ Իսկ ես այդտեղ ռիսկի գործոնը մեծ չէ։ Չէ, ձեր կողմից։ Չէ, գիտեք ինչ, այդ երիտասարդներին պիտի վստահեն, ուրիշ կերպ չի կարող։ Պիտի իմ սերնդի մարդիկ պիտի հասկանան, որ մենք եթե տեղել չտանք, միևնույնն է երիտասարդությունը գալիս է։ Ավելի լավ չի մենք նրանց օգնենք, ավելի լավ չի մենք ամեն ինչ ես պատրաստ եմ եւ դա անում եմ դառնալ այդ երիտասարդների ասիստենտը։ Ամեն իմաստով օգնել, անել, այդ բոլորը աննկատի միջայլոց, ոչ թե միջամտել նրանց փորձերին, չէ, կազմակերպչական իմաստով, խումբը պիտի իմանա, որ ես նրանց վստահում եմ, խումբը պիտի իմանա, որ ես նրանց սիրում եմ, որ ես նրանց բերել եմ թատրոն եւ ես պատասխանատու եմ նրանց համար, այսինքն սրանք շատ կարեւոր բաներ են, անցնում են տարիներ, այն մարդիկ, ովքեր ղեկավարում են թատրոնը, նրանց եւ դերասանների միջև արդեն թվում է, թե գաղտնիքը վերանում է, թվում է, թե արդեն իրար անգիր գիտեն, եւ այլևս որևէ բան բացահայտելու այլևս չի մնում, փոխադարձ չի մնում։ Հիմա այս երիտասարդ ռեժիսորները մեր դերասանների մեջ հանկարծ այնպիսի մի բան կհայտնաբերեն, որոնց ես չեմ նկատել։ Այ երբ մարդիկ միմյանց ճանաչում են, ինչպես դուք ասացիք, բացահայտելու բան գրեթե այլևս չի մնում, այդ դեպքում արդեն հետաքրքրությունը անձնական չի կորում մարդկանց մեջ։ Կորում է, իհարկե։ Իհարկե։ Հնարավոր է, ասենք, այնպես ապրել, որ ինչ որ մի բան մնա, գողտրիկ, որը միշտ իմացնում գրավի, այսինքն ամեն բան չբացահայտվի։ Ի վերջո մնում է ինչ որ բան, բայց շատ սովորական ձևով մարդիկ կարող են հոգնել միմյանցից։ Դա էլ կա։ Պարոն Ղազանչյան, անչափ հետաքրքիր է զրուցել ձեզ հետ, բայց ես այս պահին առաջարկում եմ մեկ անգամ ընդմիջել մեր զրույցը։ Մենք ունենք մի մշտական խորագիր, այդ որը կոչվում է ընտանեկան նախաճաշ։ Դիտենք մեր ընտանեկան նախաճաշը, հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրո։ Բարի առավոտ, եթերում ընտանեկան նախաճաշն է։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ եւս մեկ հնարավորություն հաղորդակցվելու հետաքրքիր հայ ընտանիքներից մեկին։ Ինչպես միշտ այսօր էլ, այս ընտանիք մեր այցելությունը առիթ է բացահայտելու մարդկանց, ովքեր լուրը մունջ իրենց գործն են անում։ Հետաքրքիր յուրովի ու ինքնատիպ մոտեցմամբ վերաբերվում այս կյանքին ու հայ մշակույթին։ Հյուրընկալվել եմ Ջիվան Գասպարյանի ընտանիքում, որտեղ էլ նրա ու տիկնոջ Տիկին Այսիայի հետ կզրուցենք ու կնախաճաշենք։ Կարծես թե ամեն ինչ պատրաստ է, մնում է սկսել զրույցը։ Կրկին ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Եվ ուզում եմ պարոն Գասպարյան ձեզ ուղղել մեր ավանդական հարցը, առավոտյան նախաճաշում եք։ Իհարկե։ Ինչ եք ուտում նախաճաշին։ Ես սովորաբար առավոտները միրգ եմ ուտում։ Նայած ժամանակ, ասենք այդօր եթե զարթնեմ, կարող ասեմ, ասա միրգ բերենք, մի հատ կոֆե հետ։ Կամ եթե չէ, թեյ պիտի խմենք։ Անպայման մեղր։ Իսկ եղել է այնպես, որ առավոտյան արթնանակ ու Տիկին Այսիայի համար նախաճաշի սեղան բացանեք։ Անկեղծ ասած, դասման չի եղել։ Չեք ուզում պատրաստել, թե չեք կարողանում։ Սովորություն չունենք։ Ձեր հանդիպումը շատ հետաքրքիր ու ինքնատիպ է եղել։ Կուզենայի, որպեսզի դրա մասին պատմեք մեզ։ Ես արդեն ընդունվեցի անսամբլ 49 թվականին։ Սրանք երեք ընկերուհի եկան Ասյան, Վադան եւ Սոնյան։ Եկան անսամբլ ընդունվեցին, երկուսը պարեին, մեկը կանոներ նվագում։ Ընկերուներ էին, եկան մեր
անսամբլ եւ այդպես տեսանք իրար, հավանեցինք եւ մի քանի տարի միասին շրջագայություններ եւ այլ եւ այլ եւ այլ դա որոշեցինք ամուսնանանք եւ 55 թվին ամուսնացանք իրար հետ։ Եվ լավ երեխեք ունենք, թորնիկներ ունենք, փոքրիկ թորնիկ, մեծ թորնիկ, մեծ թորնիկ։ Դա իհարկե դիտ մախտավար է, որ մեզ հետ չեն նրանք Ամերիկայեն ապրում։ Մենք էլ գնում ենք շուտ-շուտ, տեսնում ենք երեխաները գալիս են, կնդեղել ենք մնում, սեղել ենք մնում։ Այն բուրն ու անկրկնելի սերը, երբ միմյանց հանդեպ տածում եք նոր ամուսնացած ժամանակ առաջիկա տարիների ընթացքում, այդ սերը հետագայում քիչ-քիչ մարում է, թե ավելի է բոցավառվում։ Մարելը դա, եթե օրինաչափ իսկական ընտանիք իրար սիրելով ամուսնացել են, երբեք չի մարի, գնալով այդ կրակը կմեծանա։ Այն ժամանակ, եթե մենք երկուսով էինք, ուրիշ կյանքով էինք ապրում, բայց արդեն որ մի երեխա ունեցանք, արդեն տարավ ընտանիք, արդեն մեր ավելի մենք սերովացանք իրար հետ, արդեն դառանք իսկական ընտանիք, հետո երկրորդ երեխան ծնվեց, հետո արդեն ավելի ջերմացանք, միջառած այդ եթե տեղից չի լնում, մեգա սխալ բան է, կարկոտ են ժամանակ, հետո ընկալում, տարբեր տարիներին տարբեր գեղեցկությամբ ապրում ես, տարբեր կրկերով ապրում ես քո կնոջ հետ։ Հետո վերջում տարում ես քուր ախպեր իրար հետ ապրում եք։ Հիմա ձեզ մոտ ինչպես է։ Եվ մենք մի մարմին ենք տարը։ Մերը դե մենք մեծացել ենք արդեն իհարկե առաջվա այդ բաները պակասել են, բայց մեր սերը իրար նկատմամբ ավելի մտերմացել ենք։ Իսկ օրվա ընթացքում քանի անգամ եք միմյանց սեր խոստովանում։ Չէ, հետ դրա վախտն անցել ա, այտենց խոսակցությունը։ Դա քեզ մի բան ասեմ, ուզում ես այդ հարցը դու ես պատասխանեմ։ Ջայր վախտներս էլ դեռ չի եղել, որ ես ասեմ, «Այ ես քեզ շատ եմ սիրում կամ ինքնձի»։ Մենք ուրիշ ձև ենք սիրել, մենք լուրջ ենք սիրել իրար։ Մտած բառադի խոսքեր ասում են, երկրորդ օրը դադարան են տալի, բաժանվում են։ Տղամարդ է, այդպես պետք չլինի։ Տղամարդը ասում ես քեզ սիրում է, ամուսնանում է, եւ տղամարդը պետք է մնա տղամարդ, ջենտլմեն պետք է լինի, ոչ թե լեզվով գովա ես քեզ սիրում եմ, դրանք շարլատանություններ են, իսկական տղամարդ մի անգամ ասում քեզ սիրում է։ Ընդհանրապես մեկ անգամ է ձեզ սեր խոստովանել։ Չէ, հաճախ է ասում, հետո ամենակարևորը, որ չգիտեմ տեղին եմ ասում դա թե չէ, մեր տանը խոսակցություն ինքը թույլ չի տվել, որ ուրիշ բաներ խոսենք, ես խանդի տեսարաններ ստեղծած լինի բանալի բոլորովին։ Երբ թեթևակի վիճում եք, առաջին քայլը դեպի հաշտություն տանող ով է անում։ Ասյան, հարմարվում այն մետը, ես մի քիչ ավելի բան եմ, տակայր ունեմ։ Իսկ հաճախ են լինում դեպքեր, երբ դուք ձեր տիկնոջ համար նվագեք և տիկին Ասյան էլ ձեզ համար պարի։ Շատ ա եղել, ասենք մեր տանն էլ ա եղել, ես կատակով նվագել եմ, ինքը պարել ա։ Տիկին Ասյա պարոն Գասպարյանի հետ ժամանակավոր բաժանումները ավելի հեշտ էիք տանում երիտասարդ ժամանակ, թե հիմա։ Երիտասարդ ժամանակ ուրիշ ձևի կարոտ էի զգում, հիմա ուրիշ ձևի, երկուսն շատ դժվար է, շատ, բայց արդեն ինքը այնքան շատ է շրջագայության գնացել եկել, որ դա իմ մոտ դարել է արդեն ոնց որ սովորական երևույթ։ Պարոն Գասպարյան, երբ երաժիշտների հետ շփվում եմ, ինձ համար մի օրինաչափություն եմ բացահայտել, նրանք բոլորը ուտող խմող անձնավորություններ են, դուք էլ եք այդպիսին։ Իհարկե, տղամարդը դյուտի խմի, քեֆանի, ոնց, ոմանքի սինոկ չեմ ես, ես կարգին մարդ եմ, ես իսկական հին քոյնա երևանցի եմ։ Հոգով երիտասարդ Ջիվան Գասպարյանը, այսօր հաճախ է իր կնոջը հրավիրում բար, սրճարան կամ ռեստորան։ Չէ, պետք է գնում ենք, պետք չի չեն գնում։ Տրամադրության հետ կապված է, հիմա եթե տրամադրությունս լավ անում, ասա ջան, նստի։ Եկենան անում եմ, նստում ենք, գնում ենք, ման ենք գալի, նստում ենք միտեղ մարոժներ գուտում, կամ կոֆե ենք խմում, կամ ճաշում ենք, գալիս ենք։ Ամեն օր չեմ էլ ուզում, որ ինքը ճաշ եպի, մեղքս գալիս արդեն, մեծացել ա ինքն էլ, 20 տարեկան չի։
Պարոն Գասպարյան, Տիկին Ասիա, ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ այսօր ինձ սիրով ձեր տանը հյուրընկալեցիք։ Ես շատ ուրախ եի, որ այսօր ձեզ հետ զրուցեցի ու ձեզ հետ նախաճաշեցի։ Ձեզ ցանկանում եմ ուժ ու եռանդ, նորանոր ստեղծագործական նվաճումներ։ Ընդդրեմ աճույքով, մենք էլ սրտով ձեզ դիմավորեցինք։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր բացահայտեցինք Ջիվան Գասպարյանի ընտանիքն ու կենցաղը, իսկ ձեզ հետ արդեն հանդիպելու ենք հաջորդ կիրակի։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հաջողություն։Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում շարունակվում է միաշապտին, այս պահին սիրով ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ այսօր մենք զրուցում ենք Դատարական գործիչների միության նախագահ Երվանդ Ղազանչյանի հետ։ Պարոն Ղազանչյան, այ ընտանեկան նախաճաշ, բնականաբար հիմա պահն է, որպեսզի խոսենք նաև ընտանիքից։ Ձեր կիրնը Գագարին Ավանցը բոլորիս կողմից ու այստեղ առանձնացնեմ իմ կողմից անչափ սիրված դերասանուհի է, և ինձ հետաքրքիր, երբ դուք նրան տեսնում եք կինոյում որպես դերասանուհի, երբևէ ձեզ մոտ պիսի միտք չի առաջացել, որպեսի դուք ձեր տիկնոջը դեր տեք, բայց դա լինի արդեն ֆիլմում, այսինքն դուք ևս ներկայանաք կինոյի միջոցով։ Ես շատ շնորհակալ եմ, որ Գալայի մասին այդպես արտահայտվեցիք։ Ես ասեմ, որ կինոն իհարկե հզոր արվեստ է, բայց ես ոչ մի կապ չունեմ կինոյի հետ։ Եվ ես իմ ամբողջ կյանքում արել եմ միայն այն, ինչ գիտեմ, այսինքն այդ իմացածս էլ մինչև վերջ չգիտեմ իմ կարծիքով, և հնարավոր էլ չի մինչև վերջ իմանալ, բայց և թատրոնում, և կինոյում, և ընդհանրապես ինձ համար անհասկանալի են մարդիկ, ովքեր մի երկու-երեք մասնագիտություն ունեն։ Ես չեմ կարող ամեն մեկից մի քիչ չեմ կարող այդպես, և մանավանդ ունեմ մեծ հարգանք դեպի բոլոր մասնագիտությունները։ Օրինակ եղել են, կան բեմադրիչներ, որ իրենք նաև իրենց ներկայացման նկարչական ձևավորումն են անում, երաժշտական ձևավորումն են անում, ես չեմ կարող, այսինքն ոչ թե չեմ կարող, գուցեև կարող եմ, բայց իմ հարգանքը այնքան մեծ է դեպի նկարչի մասնագիտությունը, որ ես ինձ թույլ չեմ տա նաև նկարիչ լինել։ Ես երբեմն մտածում եմ, ասում եմ, բա որ հանկարծ մի նկարիչ էլ ասի, ես էլ ուզում եմ նաև բեմադրել, այդ ժամանակ ինչ կստացվի, պատկերացնում եք։ Ուրեմն ավելի լավ կլինի, որ յուրաքանչյուրս, ընդհանրապես ոչ միայն թատրոնի մարդիկ, զբաղվեն իրենց գործով, իրենց գործով։ Եթե քո գործը չի կուսակցություն ստեղծելը, մի ստեղծի, սիրելիս, եթե քո գործը չի, չգիտեմ, թերթ հրատարակելը, մի հրատարակի, զբաղվի, ինչ գիտես, դու Աստված քեզ ինչ ա տվել, դու այդ գործով զբաղվի։ Այս, ինչ ասեմ, բազմախորուրդ, բազմապլան, այն մարդիկ, որ հաճախ հեռուստատեսությամբ էլ նայում եմ ու զարմանում եմ, ինչի մասին հարց են տալիս, գիտեն, ինչի մասին ուզես կարող են խոսել, և երկար, ժամերով, ամեն ինչի մասին, ինչ ես ուզում, խոսեն, ամեն ինչի մասին խոսեն։ Այսօր կարող են լինել այս կուսակցության մեջ, երեք ամիս հետո լինել մյուս կուսակցության մեջ, հետո նորից անդրադառն, այսինքն ինձ համար զարմանալի են այդ մարդիկ, և ընդունելի չեն, և ամոթ է։ Մարդը պետք է զբաղվի միայն իր գործով։ Եվ նկարահանման հրապարակում և ֆիլմում բնականաբար դերասանը դերասանուհին պիտի ենթարկվի ռեժիսորը, նրա խոսքին։ Այն հետաքրքիր է, Գալյա Նովենցի ամուսնու ռեժիսորը, սակայն նա նկարահանվում է այդ ռեժիսորների ֆիլմերում, այդ դեպքում նա ում է լսում, ձեր խոսքը այդտեղ։ Չէ, ասեմ, մենք չէ, մենք տանը ընդհանրապես որևէ հարց թատրոնի կինոյի հետ կապված չենք քննարկում։ Իսկ այդ ֆիլմը նայում եք, չէ՞, ասում այստեղ պետք է սենց խաղայր։ Չէ, չէ, դի բան չկա, գուցե նրա համար, որ նա իմ միայն իմ կարծիքը չի, այնքան հետաքրքիր, այնքան տաղանդավոր է խաղում, որ պարզապես ավելացնելու բան չի լինում ինձ թվում, նա հատկապես էս մեր մանկության տանգոն ու նահապետը պարզապես անթերի կատարումներ են, որովհետև ոչ միայն սցենարները, ոչ միայն բեմադրիչները, ոչ միայն օպերատորները, այլև կողքը ունենալ
Սոս Սարգսյան, Մհեր Մկրտչյան դժվար է վատ խաղալ, շատ դժվար է վատ խաղալ, այլ մի շրջան էր, որ մեր կինոյի շատ ծաղկուն շրջանը, ինչ ֆիլմեր ստեղծվեցին այդ տարիներին, ինչ ֆիլմեր, ափսոս հետո մի քիչ նահանջեցինք, բայց հիմա էլ կարծեք արդեն աշխուժություն կա և սկսել են արդեն նկարահանումներ կա, բան, ես պետ չի հուսահատվել, ինձ թվում է նորից մենք կարողանանք կորցրածը ետ բերել։ Այդ ֆիլմերում դուք նշեցիք, կինոյում նշեցիք մի շրջան, որը համարվեց մեր կինոյի ծաղկունքը։ Այն հետաքրքիր է, թատրոնում եղել է այդպիսի շրջան ու որն է դա։ Սիրելի թատրոնում անբացատրելի մի բան էր, անցյալ դարի 20-ական, 30-ական թվականներից սկսած մինչև 60-ականները, սա մի անբացատրելի բան էր, Աստծո ձեռքը իջել էր հայ թատրոնի, հայ ժողովրդի գլխին, և այդպիսի թատրոն, այդպիսի դերասաններ, ես չգիտեմ մեկ էլ երբևէ մենք պիտի ունենանք, որ միաժամանակ բեմ բարձրանան Վահրամ Փափազյանը, Հովհանես Աբելյանը, Հրաչյա Ներսիսյանը, Ավետ Ավետիսյանը, Վաղարշ Վաղարշյանը, Գուրգեն Ջանիբեկյանը, Դավիթ Մալյանը, Հասմիկը, Արուս Ոսկանյանը, Օլգա Գուլազյանը, Բաբկեն Ներսիսյանը, Մետաքսիա Սիմոնյանը, Մհեր Մկրտչյանը, Խորեն Աբրահամյանը, Սոս Սարգսյանը, Վարդուհի Վարդերեսյանը, այսինքն մի հսկայական մի աստղաբույլ, որոնցից յուրաքանչյուրը այս անուններից ուզածդ ազգի թատրոնը կարող է շենացնել, սա մի անբացատրելի շրջան էր, անբացատրելի շրջան, բեմադրիչների խումբը, Գուլակյան, Քալանթար, Բուրջալյան, Աջեմյան, Ղապլանյան, սա մի անբացատրելի աստղաբույլ է, որ միանգամից իջել էր հայ թատրոնի վրա։ Հետո սովորաբար կար կարծիք, որ խորհրդային տարիների ժամանակ թերևս ամեն բան այնքան էլ ազատ չէր, ինչ-որ սահմանափակումներ կային, հատկապես ներկայացումների ցանկի մասին է խոսքս։ Այդ խորհրդային տարիներից հետո որևէ բան փոխվեց թատրոնների ներկայացումների ցանկում, թե ոչ։ Հիմա մենք մինչև վերջ անկեղծ լինելու համար ասեմ, որ ես էլ եմ խորհրդային տարիներին աշխատել, և ես չեմ հիշում, որ որևէ կենտկոմի քարտուղար, բաժնի վարիչ, քաղկոմի քարտուղար կամ ռայկոմի քարտուղար որևէ ներկայացման համար կանչեն, ասեն, սա չի կարելի բեմադրել կամ սա մի բեմադրեք, նա բեմադրեք, ինձ հետ այդպիսի բան չի եղել։ Իսկ գուցե արդեն կա մինչև այդ սահմանը, որ մինչև այստեղ կարելի բեմադրել, թե ոչ։ Ես չգիտեմ, նույն խորհրդային տարիներին ես բեմադրել եմ Ժան-Պոլ Սարտր, Անշիրի Մերելներ, ես բեմադրել եմ Սալտիկով Շեդրին, մի քաղաքի պատմություն, ես բեմադրել եմ Բրեխտ, այսինքն անուններ, պիեսներ, որոնք պիտի ենթադրել, որ այնքան էլ ցանկալի չէին այդ տարիներին, բայց որևէ մեկը ինձ չի ասել, թե ինչու ես սա բեմադրում, ինչու ես այսպես բեմադրում, ասեցին չի ասել, ես չգիտեմ առասարակ, եթե որևէ մեկի հետ եղել է, թե չէ, իսկ հիմա ավելի մեծ այսպես կոչված ազատությունը, որը մոտավորապես համազոր է անտերության այդ ազատությունը, որտեվ գաղտնիք չէ, որ մենք մինչև վերջ չհասկացանք, թե ինչ է նշանակում անկախություն, որոշ մարդկանց թված, թե իրենք անկախ են ժողովրդից, դա է անկախությունը, իմ կարծիքով անկախությունը նշանակում է ավելի մեծ կախվածություն ժողովրդից, ավելի մեծ կախվածություն իր ժողովրդի ճակատագրից, այդ եթե մենք սա հասկանանք և եթե մենք իմանանք, որ յուրաքանչյուրը մեզնից, սա թանկ գնով է վճարել այս անկախությանը, յուրաքանչյուրը մեզնից հասկանա, որ ի վերջո հասարակարգ է փոխվել, ուրիշ բան, որ մենք շատ բան դեռ նորը չստեղծած հինը քանդեցինք,
բայց այս պրոցեսը մեր մի քիչ երկար է, բայց դա նշանակություն չունի։ Դա ոչինչ, պիտի որ այդպես լիներ։ Պիտի որ այդպես լիներ, որովհետև մենք քանի 100 տարի առաջ ենք միայն ունեցել անկախ երկիր եւ հիմա պիտի ինչ որ բաներ մենք սովորենք եւ մենք հիմա սովորում ենք, վերևից ներքև դեռ սովորում ենք։ Եվ ես շատ կուզեի, որ ոչ մեկը մեր պետական այդերից սկսած դասերից չփախնեն, լավ սովորեն, բոլորը սովորեն, որտեղ ի վերջո եթե մենք այսօր այս ծերունդը արդեն կարողացավ հասկանալ, մինչև վերջ ըմբռնել ինչը ինչոց է, մենք կարող ենք ճիշտ արդեն փոխանցել եկող ծերունդին։ Եվ այստեղ պիտի մի բան էլ շատ կարևոր իմանանք, որ մեր փոխարեն արդեն մտածող չկա։ Այ ձեր ասած մեր անցած շրջանում մեր փոխարեն ի վերջո մտածում էին։ Ոատ լավ, բայց մտածում էին, բայց հիմա պետք է մենք մտածենք մեր մասին։ Սա շատ բարդ է եւ շատերը մեզնից պես անակնկալի են եկել, թե այդ ես պիտի մտածեմ, ես պիտի անեմ։ Ոչ մեկը մեր փոխարեն ոչ մի պիես ընտրի, ոչ մի վերաբախշում անի, ոչ մի բեմադրի, ոչ մի մտածի դա ինչպես ծախել։ Մենք պիտի անենք, ուրիշ ոչ մեկը, ամեն ինչից կառանձնացնեի դպրոցը։ Ես կուզեի, որ դպրոցում ուսուցիչների աշխատավարձը, ես գիտեմ, եթե հիմա ինձ լսում են իմ կոլեգաները, կասեն, նստել ես դու, մեր մասին չես խոսում, հա, մեզ թողած ա խոսում ես, ուսուցիչների աշխատավարձը երապատկել, քառապատկել եւ դպրոց բերել անպայման տղամարդկանց։ Պես չեն գալիս։ Եթե աշխատավարձը բարձր եղավ, կգան տղամարդկանց բերել դպրոց։ Ես այսօր իմ դպրոցի տղամարդ ուսուցիչներին եմ հիշում։ Կանանցել եմ հիշում, երբեմն, բայց տղամարդ ուսուցիչներին եմ հիշում ես այսօր։ Եվ եթե կա որևէ բան տղամարդկային, սկզբունքային, ինչ որ բաներ իմ մոտ եկել են Պետրոս Չաթալբաշյանից, Մանուկ Պետրոսյանից, սրանցից են եկել, դպրոցից են եկել։ Այ շատ կարևոր է, ուրեմն դպրոցի մասին պիտի շատ լուրջ մտածել, որովհետև կիսագրագետ հասարակությունը ոչինչ չի կարող անել։ Իսկ հիմա այն ինչ որ մեզ տալիս է դպրոցը, Աստված իմ, մենք դա արդեն բոլորս տարբեր առիթներով հանդիպում ենք եւ վախեցած ենք դրանից, ուրեմն սա պիտի առաջնային խնդիր դարձնել դպրոցը։ Արուն Հասանյան, այ խոսելով տարանջատումից, կնոջ եւ տղամարդու մասնագիտական, այնց հետաքրքիր է, արդյոք ձեր խոսքից կարելի է եզրակացնել, որ դերևս կին մասնագետը այդքան էլ լավ մասնագետ չէ տղամարդու համար։ Կին մասնագետը խոսենք այլ մասնագետի համար։ Հրաշալի մասնագետ է, հրաշալի չէ։ Դուք կնոջը որտեղ եք տեսնում։ Կնոջը ամենտեղ, ինձ համար կինը ամեն ինչից վեր է։ Ես կնոջը շատ բարձր եմ գնահատում, շատ, տղամարդիկ նույնիսկ մի քիչ ուշահաս են, կինն է որոշում ամեն ինչ եւ հրաշալի է, որ մեզ մոտ էլ կանացի իշխանությունը այն գլխից տղամարդիկ ինչ կանել ուզում է բղավեն, չգիտես, հարահերոց դնեն, միևնույն է, ընտանիքում էլ ամենտեղ էլ որոշողը կինն է։ Ֆրանսիական արածը հրաշալի է ասում, չէ՞, կնոջը ընտրել որևէտեղ, որևէ դեպքում։ Ուրեմն կնոջ մասին միայն խոնարհում, միայն հարգանք, ամենտեղ։ Դժվարանում եմ ասել, որ ինքն է ինձ փնտրել, երևի չգիտեմ, կամ միասին փնտրել, չեմ կարող ասել։ Հիմա ես էլ կինս էլ շատ հուզված ենք, նո պատկերացնում եմ հարսս եւ Հակոբը բնական այ ենք էլ, որտեղ բացենք մարդը, հա, մեր աղջկա, մեր իմ սիրելի թանկագին, իմ աննման թեռնուհու, հա, իմ սերը, իմ սերերի սերը, իմ Մարիամը, վաղ նրա հարսանիքն է եւ շատ տարօրինակ է, որ ես այսօր ինտերվյու եմ տալիս։ Չգիտեմ, թե ինչ հիմարություններ դուս տվեց հիմա, թող ինձ ներեն, որտեղ ես ուշք ու միտքս։ Պարոն Հասանյան, մի տեսանյութ, որը կարծեմ ձեզ անչափ կհետաքրքրի, տեսանյութը վերաբերում է հարսանեկան մատանիներին, առհասարակ մատանիներին, եւ այստեղ մենք առանձնացրել ենք հարսանեկան մատանիների գաղտնիքը, այսպես ձևակերպում։ Տեսանյութ հորիզոնը նաեւ կշարունակենք մեր ծրիցը։ Սիրով։
կնոջ հանդերցանքի ու առօրյա հագուստի անբաժան մաս են կազմում զարդերը, որոնք ոչ միայն գեղեցկացնում, այլ յուրատեսակ հմայք ու իմաստ են հաղորդում նրանց։ Սակայն զարդերից այսօր առանձնացնելու ենք մատանիները, հատկապես նշանադրության և ամուսնության, որոնք խորհրդանշական են։ Դեռևս հնագույն ժամանակներից նշանադրության մատանին համարվել է սիրո և հավատարմության խորհրդանիշ։ Գոյություն ուներ վարկած, որ մատանին և սիրո զգացմունքը համատեղվել են դեռևս հին Հունաստանում։ Սակայն ազգագրագետներից ոմանք երգեցին այս փաստը, համարելով այն զուտ հին հայկական ավանդույթ։ Նշանադրության մատանիները համարվել են վստահության ու հավատարմության խորհրդանիշ։ Նրանք առաջին հերթին իրենց մեջ կրել են պահապանի, կնիքի, հետո նոր զարդի նշանակություն։ Նշանադրության ժամանակ երիտասարդ զույգերը փոխանակվել են օղակաձև առանց քարերի ու նախշերի մատանիներով։ Հայ միֆոպոետիկ պատկերացումներում գունդը և շրջան ունեցել են գետորոգեն ցակում ու նշանակություն և կապվում են ամբողջի կատարելության հետ։ Ըստ ավանդույթի առաջինը մատանին հանձնում էր տղան։ Նշանակությունը հետևյալն է. վստահություն տածել հայրական ընտանիքի հանդեպ և սիրեցյալ Իրենը համարել։ Ամուսնական մատանիները իրենց ձևով տարբերվել են նշանադրության մատանիներից։ Սրանք իրենց վրա կրել են քարեր։ Այդ քարերը ժողովրդական բանահյուսության ուշված են եղել հմայական ուժով, որոնց միջոցով կատարվել են գուշակություններ։ Հարսանիքին զույգերին մատանի նվիրելու սովորույթը այսօր էլ պահպանվում է։ Հին ժամանակներում այն ևս ունեցել է իր խորհուրդը։ Ոսկե մատանին ի սկզբանե համարվել է պտղաբերության խորհրդանիշ։ Երիտասարդ ընտանիքին մատանի նվիրելը նշանակում էր պտղաբերություն ցանկանալ նրանց, հակառակ արծաթե մատանուն, որը համարվում էր անպտղություն։ 40 տարեկանից հետո կինը ոսկե մատանին փոխարինում էր արծաթի, իսկ եթե արիանում էր, հրաժարվում էր բոլոր տեսակի զարդերից։ Իսկ չամուսնացածներին արգելում էին մատանի կրել։ Թերևս այսքանը մատանիների դերի ու նշանակության մասին, որը մեր օրերում կարծես թե կորցրել է իր իմաստը ու կրում է զուտ խորհրդանշական բնույթ։ Երկիր մեդիայի հեռուստաընկերության եթերում միաշապթին շարունակվում է նաև իմ զրույցը թատերական գործիչների միության նախագահ Երմանդ Ղազանչյանի հետ։ Պարոն Ղազանչյան, մենք խոսեցինք խորհրդային տարիներից, սերունդների փոփոխությունից, դուք ասացիք, որ շատ հաճելի էր տեսնել մեկ բեմում այդքան տաղանդավոր դերասաններ։ Եթե խոսենք մի փոքր մի քանի տարի առաջ, ինչերբ ձեր թատրոնում կատարվում, այսինքն բեմում էին Սվետլանա Գրիգորյանը, Կարգ Խաչվենկյանը և այլ սիրված դերասաններ, այսինքն շատ հանդիսատեսներ գալիս էին հիմնականում նաև նրանց համար, այսօր չկա Կարգ Խաչվենկյանը, իսկ այսօր կան դերասաններ, ում համար գալիս է հանդիսատեսը։ Հաճախաբար բոլոր մեծերը, այսինքն դերասանից է կախված թատրոնի հաճախ մեծերը, որ հեռանում են, զարմանալիորեն տանում են նաև իրենց հանդիսատեսին և գալիս է արդեն ուրիշ հանդիսատես։ Իհարկե հիմա մեզ համար զանգերը չեն դադարում, անդադ հարցնում են, Սվետլանա Գրիգորյանը մասնակցում է, Սվետլանա Գրիգորյանը խաղում է, իհարկե Սվետլանա Գրիգորյանի համար գալիս են թատրոն, բայց նաև կա արդեն երիտասարդների մի խումբ, որոնց ես պես շատ հաճույքով նկատեցի, արդեն մուտքը, ելքը ծափահարությամբ են ուղեկցում կամ ընդունում։ Սա շատ հուզիչ է, շատ կարևոր է, որովհետև արդեն եկել են նոր հանդիսատես և եկել, սա արդեն իրենց դերասաններն են, իրենց դերասաններ, և դերասանների էլ իրենց հանդիսատեսն են։ Ես շատ ցավում եմ, որ Խաչվանկյանը, Մելինե Համանջյանը, Ստեփան Հարությունյանը, Ալեքսանդր Հովանիսյանը, Սերգեյ Գնունին, Սեդա Մարյան, սրանք բոլորը դերասաններ էին, որոնք այս թատրոնի համար շատ մեծ գործ էին արել, շատ, էլ չեմ խոսում եմ մասին, որ Կարգ Խաչվանկյանը մի հսկայական էպոխա է, ոչ միայն այս թատրոնի, այլ հայ թատրոնի համար, բայց դժբախտաբար կյանքը առաջ է գնում և հեռանում են մեր մեծերը ու ինչպես ասացի, իրենց հետ տանում են նաև իրենց հանդիսատեսին, այսինքն հիմա գալիս է արդեն ուրիշ հանդիսատես, տեսնելու արդեն ուրիշ խումբ, ուրիշ դերասաններ, հա, և հաճելի է, որ կապը մեր թատրոնի և հանդիսատեսի շատ աննկատ անցում եղավ և շարունակվում է, մենք փառք տանք Աստծուն, որ մեզ հետ է Սվետլանա Գրիգորյանը և Աստված նրան երկար կյանք տա, իսկ եթե ես ասում եմ, ուրեմն նա պիտի ապրի երկար, որտեղ հանա իրավունք չունի երկար չապրել, ես նա միշտ ասում եմ, ասում եմ, որ այսօր
ձեր գործը ավելի դժվար է։ Ասում եմ, այսօր դուք պիտի խաղաք նաև ձեր ընկերների համար, ովքեր չկան այսօր։ Եվ Սվետլանա Գրիգորյանի ներկայությունը ընդունվում է բուրըն ծափահարություններով։ Այսօր էլ հիմա մենք 2 տարի առաջ Կանադայում էինք հյուրախաղերի, իսկ հիմա վերջերս ենք վերադարձել Կանադայից։ Այս ներկայացումների մեջ Սվետլանա Գրիգորյանը չկար։ Կանադայում մեծ իրարանցում էր, թե ինչու չեք բերել, Սվեդիգը ինչու չկա, Սվեդիգը ինչու չկա։ Այդ հարցը շարունակեցի։ Երբ մեկնում եք Հայաստանից դուրս, ինչ որ փոփոխության ենթարկվում է ներկայացումը, թե ոչ, այսինքն դուք մտածում եք հանդիսատեսը այլ է, Կանադա հայ է։ Անպայման, անպայման։ Ես ասեմ ձեզ, պարտադիր չի, որ Կանադա մեկնեք, որ ներկայացումը փոխվի։ Եթե ներկայացումը նույնիսկ գնանք այդտեղից Հայաստանի շրջանը, իջ միացին, որ դժբախտաբար այս 15 տարվա մեջ մայրաքաղաքային ոչ մի թատրոն չի եղել Էջմիածնում, եթե նույնիսկ Էջմիածին գնանք, ներկայացումը անպայման կփոխվի։ Իսկ ինչու չեն լինում մայրաքաղաքային թատրոնները։ Վառելիքի ծախս, օրապահիկ, տրանսպորտ, խնդիրները շատ են։ Դոնսերը կվաճառվեն, չեն վաճառվի, մի խոսքով խնդիրները շատ են։ Դրա համար մենք դա անում ենք հիմա մի քիչ ուրիշ կերպ։ Մենք դա անում ենք արդեն փառատոների կարգով, բոլոր մարզերում ամեն տարի մենք անում ենք փառատոներ, եւ մայրաքաղաքային 5-6 թատրոն գնում են այդ հեռավոր շրջաններն անգամ, անցյալ տարի մենք Տավուշի շրջանում էինք։ Հանդիսատես լինում է։ Հա, իհարկե, մարդիկ կարոտել են, մարդիկ երեխաներ կան, մեծանում են, որ չգիտեն ինչ բան է թատրոնը։ Սա շատ կարևոր բան է, եւ մենք դա աշխատում ենք պահել, պահպանել։ Իսկ ինչ վերաբերում է հյուրախաղերին, հյուրախաղերը օդ ու ջրի պես անհրաժեշտ են բոլոր թատրոններին։ Ես միայն թատրոնները նկատի չունեմ։ Վերցրեք որևէ գեղանկարչի ցուցահանդես, որ դիցուկ կբացվի ընդհանրենք Հռոմում կամ Փարիզում կամ որևէ տեղ։ Այդ բոլորը արդեն ինքը հեղինակը արդեն նկատում է մի ուրիշ աչքեր, ուրիշ գնահատական, ուրիշ մոտեցում, այսինքն ինքն էլ իր ստեղծագործության նկատմամբ արդեն մի քիչ ուրիշ կերպ է նայում։ Սա շատ թատրոնները զարմանալի են, այդ ուրիշ քաղաք, ուրիշ բեմ։ Մենք խաղում էինք Մոնրեալում մի հսկայական հրաշալի մի բեմ էր, որը կոչվում էր Լեոնարդո Դա Վինչի սրահը, ամբողջ սրահը, հա, մի զարմանալի լեփնեցուն հանդիսատես եւ այնպիսի ընդունելություն, որ ուղղակի նախանձել կարելի էր մեզ։ Պարոն Ղազանչյան, այս պահին ևս մենք դադար կարճ, այդ մենք ունենք մի տեսանյութ, որը վերաբերում է նմանություններին, առհասարակ մարդիկ ում են փորձում նմանվել, կա նմանության մեջ արդյոք կրկնօրինակում, թե ոչ։ Հիմա դիտենք տեսանյութը, հետո նաև խոսենք։ Հասարակության անհատը ներկայանում է իր յուրահատուկ պահելաձևով, իսկ ինչ ասել է պահելաձև կամ ինչից է այն ծնվում։ Մարդու ներաշխարհի հուզականության մտածողության բնավորության ներդաշնակումն է պահելաձևը։ Արտաքին միջավայրում յուրաքանչյուր մարդ առանձնանում է միայն իրեն յուրահատուկ շարժու ձևով, ինչը պահվածքի բաղկացուցիչ, ես կասեի, նույնիսկ ամենակարևոր մասերից մեկն է։ Սակայն երբեմն մենք փորձում ենք յուրացնել այս կամ այն մարդու շարժու ձևը, իսկ այս դեպքում արդյոք ինչ-որ բան շահում ենք, թե շատ բան կորցնում։ Գիտեք ինչ, բոլորը դժբախտաբար չեն ծնվում նյուտոններ, եւ մարդը, որը չի ծնվել նյուտոն, նա, եթե նա բարի մարդ է, նա ուզում է նմանվի նյուտոնին, եթե նա չար մարդ է, նա ապականում է նյուտոնին։ Կյանքի բնականոն ընթացքը ապացուցում է, որ մարդն առաջնորդվում է նաև բնությունից իրեն փոխանցված արժեքներով, իսկ հետո արդեն միջավայրն ու կենսակերպը իրենց դրոշմն են թողնում վարքագծի վրա։ Քանի որ մարդու զգացողություններով է պայմանավորված նրա վարքագիծը, ուստի այն ընդօրինակելու մասին խոսք լինել չի կարող։ Այն պարզ պատճառով, որ այն, ինչը քեզ հարազատ չէ, երբեք չի կարող քոնը դառնալ։ Ուրիշի շարժու ձևը ընդօրինակած մարդը պարզապես ծիծաղելի է դառնում։ Վերջին հաշվով անձը միայն իրեն հատուկ պահվածքով է կայանում։ Երբ դիմացինդ խելացի է եւ ուժեղ ոշտված կամ այն բարձր հատկանիշներով, կամա թե ակամա ուզում ես ընդօրինակել նրա պահվածքի այս կամ այն գիծը, յուրացնելով ուրիշի կեցվածքն ու խոսքը, կարևորվում է այն, որ անձը չմոռանա իր եսի մասին, այլապես կկորցնի իր բարոյական նկարագիրը։ Դա բնորոշ բան է, պատմության մեջ դա 1-2 անգամ չի եղել, այլ դարեր շարունակ միշտ բոլորը աշխատել են նմանվել իրենց ղեկավարներին, իրենց յուրահատուկ մարդկանց, իրենց հերոսներին, ավելի շուտ այսպես ասեմ ձեզ։ Նու ամեն մարդ ունի իր հերոսը իր կյանքի մեջ։
Բժիշկ հոգեբանները պնդում են, որ մարդու կողմից որոշակի կեցվածք, պահվածք ու շարժու ձև ընդօրինակելու կարողությունը գիտության պատճառաբանված է եւ միանգամայն բնական։ Տարածված այն մտայնությունը, թե այս երևույթն ու կլոնավորումը միմյանց հետ սերտորեն կապված են, փաստենք, որ որոշ բժիշկ գիտնականներ բացառում են այս գաղափարը եւ նշում, որ նման երևույթները իրար հետ ոչ մի ընդհանուր կապ չունեն։ Սեփական կեցվածքով շարժ ու ձևով ապրելը ավելի հաճելի է ու ճիշտ, սակայն կարևոր է նաև այն, որ մարդը ճիշտ ընկալի եւ ընդօրինակի բարոյական որևէ բարձր արժեք։ Իսկ որ ամենակարևորն է, մարդկային պահելաձևը պետք է լինի ազատ, անկաշկանդ, բնական ու դուրեկան։ Շարունակվում է միաշապտին եւ ես սիրով ուզում եմ շարունակել իմ զրույցը Երևան Ղազանչյանի հետ։ Պարոն Ղազանչյան, սովորաբար ընդունված է եղել, որ թերևս տարբեր ժամանակաշրջաններում, տարբեր տարիներին թատրոնը եղել է ժողովրդի ու առհասարակ պետության հայելին, այսինքն թատրոնը ներկայացրել է այն, ինչ կատարվում է, ուղղակի եւ անուղղակի։ Այնց հետաքրքիր է, այսօր թատրոնը ժողովրդի հայելին է, թե ոչ։ Ոչ միայն նաև ներկայացրել, այլև ինչ որ ուղղությունները փորձել ցույց տալ։ Մեր թատրոնի խաղացանկում եղած մի 5-6 անուն, եթե ես հիմա մտաբերեմ, դա ճիշտ մեր օրերն են, եւ այդ հեղինակներն էլ, որոնցից մի քանիսը մեր դասականներն են, ասենք Շիրվանզադեի ազգային գործիչը, Դերենիկ Դեմիրճյանի բոլորին չբեմադրված ազգային խայտառակություն պիեսը, սրանք տպավորությունն այնպես է, որ առավոտյան եղել են որևէ տեղ, որևէ շենքում եւ երեկոյան այդ պիեսը բերել են մեզ։ Այդպիսի այսօրվա հնչեղություն ունեն այդ պիեսները, ըստ որում այդ երկու պիեսն էլ բեմադրել է Գոհարինե Նժդեհ Տրթատյանը, շատ հետաքրքիր ընդհանրապես հետաքրքիր երևույթ է Գոհարիկը, շատ ես նրան շատ հավանում եմ, սիրում եմ եւ շատ հետաքրքիր է աշխատել, եւ մեր ժամանակակից պիեսները, որ ինչ որ մենք ունենք, նույնպես այսօրվա խնդիրներ են բոլորը, եւ Ժիրայր Անանյանի Վաղամերի հանգուցալ, ուրեմն մեր տանտերերը, Տերմի թող մեզ անտեր, բոլորին վերջերս մենք հաղացին Գուրգեն Խանջյանի «Ինձնից պրծում չկա» պիեսը, սրանք բոլորն էլ մեր այսօրն են, իր լավ ու վատով, իր հոգսերով, իր դարդ ու ցավով եւ իհարկե իր լուսավոր ավարտով, որտեղ ես շատ աններելի լավատես եմ եւ ինձ ոչ մի բան չի կարող աններելի դինել, ես ոչինչ չի կարող փոխել, եւ ես միշտ նայում եմ այն մարդկանց, ովքեր դեռ շարունակում են սևակնոցներով, 2-3 սևակնոց դրած ապրել այս աշխարհում, դրանց չեմ ներում, չի կարելի չտեսնել, որ ի վերջո կյանքը առաջ է գնում, եւ այն պիեսներն էլ, որ մեզ մոտ բեմադրվում են, մենք ինչ որ ասում ենք, դա քննադատությունը գիտակցելով չվերածվի բամբասանքի։ Դու ում ես քննադատում, ում որ սիրում ես, ով որ քեզ համար նշանակություն ունի, դու նրա սխալներն ասում ես, դու նրա բացերն ասում ես, իսկ մենք փորձում ենք, այո, այս երկիրը մեր երկիրն է, եւ ինչ որ բան եթե այնպես չի, մենք ասում ենք, որ սա այդպես չի, բայց դա չի նշանակում, որ մենք չենք սիրում, մենք դա սիրով ենք ասում, եւ մեր բոլոր ներկայացումների ավարտը այնպիսին է, որ հանդիսատեսը պիտի գնա ուրիշ կերպ թատրոնից։ Ինչ տարիքի մարդ ուզում է լինի, այսօր որ հեռուստատեսության առաջ նստած նայում է այդ ամերիկյան այդ գարշելի ֆիլմերը, որ աչքն են ուտում, սիրտն են հանում, ոտն են պոկում, բան, մի խոսքով այդ զզվելի ֆիլմերը, նայում ես եւ սպասում ես, երբ պիտի դրական հերոսը այս բոլորին սատկացնի, սպանի, դրական հերոսը երբ պիտի հաղթի։ Դրական հերոսը հաղթում է միշտ, այսօր մեր կյանքում էլ է հաղթում։ Եթե այսօր շատ չլինեն դրական մարդիկ, այսինքն կարգին մարդիկ, լավը, լավը եթե, լավը եթե, այսօր մենք սովորական դու, այն երեխան, բոլորը ովքեր որ կան, եթե նրանք չլինեն, դժվար կլինի ապրելը։ Thank you.
Պարոն Ղազանչյան, այ ինձ հետաքրքիր է նաև խոսել վերջերս անցկացված փառատոնի մասին։ Ինչ նոր անունն էր բացահայտվեց ինձ ես համար։ Ինչով նպաստել։ Շատ-շատ եմ Սիմի ջան, սա աննախադեպ փառատոն էր եւ ասեմ, որ եւ մշակույթի նախարարությունը եւ քաղաքապետարանը անձինս պարոն Երվանդ Զախարյանի շատ, ինչ ասեմ, միանգամից որոշեցին սատար կանգնել, օգնել, հովանավորել այս գործը եւ մենք առաջին անգամ տեսանք, թե մենք ինչ ունենք, բոլորը իրար կողքի եկան։ Մոտ 11-12 երիտասարդ ռեժիսոր, մինչեւ 30 տարեկան, դերասանների մի հսկայական փունջ, 30-ից ավելի, հրաշալի անուններ։ Մեր ինստիտուտը, թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը, այդ ինչ կադրեր է տալիս, հրաշալի կադրեր, ինչ երեխաներ, ինչ տղաներ ու աղջիկներ կային, ու զարմանալ կարելի է։ Ես այդ բոլորին միասին չէի տեսել, ես զարմացած եմ, ինչ հետաքրքիր, ինչ հանդուգն մտածողությունն է, ինչ ազատ մարդիկ են։ Այդ բոլորի կողքին ինձ ամենից շատ ուրախացրեց մի բան, որ թող ներեն ինձ իմ սերնդակիցները եւ մի քիչ ավելի երիտասարդները, այս մարդկանց մեջ ես տեսա մի զարմանալի համեստություն նաեւ։ Ինչ աշխատասեր մարդիկ են, լուրջ մարդիկ են, արդեն մեծացած մարդիկ են, ասում մարդիկ են։ Ես այս բանը ուզում եւս մեկ անգամ թողել մեր զրույցը, քանի որ մենք ունենք մեր այս հաղորդման արդեն վերջին տեսանյութը։ Դիտենք հետո նաեւ կշարունակենք։ Ծխելը վնասակար է առողջությանը։ Այս նախադասությունը լսում եւ կարդում են կորվա մեջ բազմաթիվ անգամ։ Այնուամենայնիվ ծխողները շարունակում են ծխել, վնասելով թե իրենց եւ թե դիմացիների առողջությունը։ Մարդու մասին ինֆորմացիայի 70%-ը ստանում են նրա դիմախաղերից եւ ժեստերից։ Այսօր անդրադառնալով ծխողներին ձեզ ենք ներկայացնում այն միջոցները, որոնք կօգնեն ձեզ բացահայտելու ծխողների անձն ու բնավորությունը։ Ըստ հոգեբանների, եթե ծխելու ընթացքում տվյալ անձը ծուխը փչում է վերև, ապա կարելի է ենթադրել, որ նա գտնվում է բարձր տրամադրության մեջ, գոհ է իրենից և շրջապատող աշխարից։ Բայց եթե նման ծխելաձևը նրա համար դարձել է սովորություն, ապա ձեր առջև նստած է լիդեր՝ ոշտված բնավորության ուժեղ գծերով։ Այսպիսի մարդիկ հեռու են հումորի զգացումից և հաճախ այն ընդունում են որպես վիրավորանք։ Եթե ծխի քուլաները ուղված են ներքև, ապա խոսում է ծխողի վատ տրամադրության մասին։ Նա գտնվում է երկմտանքի մեջ, սակայն եթե սա նրա ամենօրյա ծխելա ձևն է, ապա դասվում է անվճռական մարդկանց թվին, ովքեր չեն սիրում ոչ ղեկավարել եւ ոչ էլ իշխել։ Հաջորդ տարբերակն այսպիսին է. ծուխը թեք բերանով փչում են ներքև։ Այս դեպքում զգուշացեք, լավագույն դեպքում ծխողը ձեզ հետ անկեղծ չէ, վատագույն դեպքում նա ձեզ բարին չի ցանկանում։ Սակայն եղեք ուրախadir, քանզի հնարավոր է, որ ծխողն այսկերպ չի ցանկանում ծխախոտի ծխով ձեզ անհանգստություն պատճառել։ Այսօր անդրադառնալու ենք նաև ծխախոտի բռնելու ձևերին, որոնք ոչ պակաս կարևոր ինֆորմացիա են մարդու բնավորության մասին։ Եթե ծխախոտը պահում են ցուցամատի եւ բթամատի արանքում, կարծես թաքցնելով այն ափի մեջ, ապա այսպիսի մարդիկ շատ լավ գիտեն, թե ինչ են ուզում կյանքից եւ կարողանում են պաշտպանել իրենց շահերը։ Իսկ եթե ծխախոտը պահում են ցուցամատի եւ միջնամատի միջև, ափին ավելի մոտ եւ ծխախոտը բերանին մոտեցնում են գրեթե ամբողջ ճափով, այսպիսիններն ինքնամփոփ են, վախենում են ցանկացած ուժեղ զգացումներից։ Նրանք ունեն չափազանց նուրբ հոգի, բայց իրենց դրսևորում են իսկական մեծամիտի նման։ Գտնվում եք այնպիսի շրջապատում, որտեղ բոլորը ծխողներ են, ապա օգտվեք առիթից և փորձեք բացահայտել նրանց անձը։ Իսկ դուք, սիրելի ծխողներ, այստեղ մտահոգվելու առիթ ունեք։ Քանզի դուք վնասում եք ձեր առողջությունը, միևնույն ժամանակ ինֆորմացիա հաղորդում ձեր անձի մասին։ Երկիր մեդիահեռուստաընկերության եթերում շարունակվում է միանշաբթին, այս պահին սիրով շարունակեմ իմ զրույցը Երվանդ Ղազանչյանի հետ։ Պարոն Ղազանչյան, դուք երբևէ ձեզ համարել եք հասարակության գերի, քանի որ ձեր մասնագիտությունը հիմնականում կապված է հասարակության հետ։ Բոլորն էլ կապված են, բայց դուք առավել։ Ոչ միայն ես, ինձ թվում է բոլորն էլ հասարակության և գերին են և տերն են։ Եթե այդ երկու զգացողությունը մարդու մեջ լինի, դեպքում մարդը կարող է
արդեն իրոք դառնալ երկրի լիարժեք քաղաքացի, որտեղ միայն գերի լինել հնարավոր չի, դու պիտի նաև տերը լինես, բա ո՞ պիտի տերը լինի, ուրիշ երկրից տեր չեմ բերելու և ուրիշ երկրից գերի էլ չեմ բերելու, մենք ենք և ես երկրի գերին և տերը։ Ըստ ձեզ, արվեստը ժառանգաբար փոխանցվող է, թե ոչ։ Դժվարանում եմ ասել, եթե Հակոբի օրինակը նկատի ունեք, որ ժառանգաբար տեղափոխվում է, ես ասեմ ազդվորեն, որ ամեն ինչ արել եմ, որ Հակոբը չգա թատրոն, Հակոբը չսովորի ռեժիսորական ֆակուլտետ, ամեն ինչ, նույնիսկ այդ տարիներին իմ վաղամեռիկ ընկերներից մեկը, հրաշալի ռեժիսոր Նորայր Սարգսյանը, սրտի կաթված ուներ, պարկած էր հիվանդանոցում, Հակոբը 16 տարեկան էր, դեռ չէր ավարտել դպրոցը, ձեռքից բռնեցի տարը, ասի այդպես, ասի ռեժիսորի վերջը սա է, գործ չունես, ասին ամեն միջոցի դիմել եմ, բայց որոշեց գալ, եկավ։ Դուք ձեր և կինը, իբրև մասնագետները, իբրև ծնողներ, շատ եք քննադատում, այսինքն ձեր տղային լինում են առիթներ, թե ոչ։ Առիթներ, չգիտեմ, ես մի քիչ անհաշտ բնավորություն ունեմ, բայց թատրոնի հետ կապված չէ, սովորական մեր ընտանեկան կենցաղային բան խնդիրներում կարող ես զայրանամ բան անեմ, բայց թատրոնի հետ կապված չէ, թատրոնի ընդհանրապես նրա գործունեության հետ կապված ես միայն կարող եմ ասել, որ ինձ սարսափելի գրավում է Հակոբի անմնացորդ սերը դեպի իր մասնագիտությունը։ Լավ, եւս մեկ հարց, գիտեմ, որքանով ճիշտ կնկալվի, դուք երբևէ մտածել եք ձեզանից ով է առավել լավ մասնագետ, դուք թե ձեր որդին։ Չէ, երևի իմ որդին, երևի, հիմա նոր ժամանակներ են, նոր մտածողություն է, կարծում եմ այդպես, հետո դեր ոնց նստենք մտածենք, ես եմ լավ մասնագետ են, դա մի քիչ տարօրինակ բան կլինի, և իզուր տեղ ժամանակ կվատնենք, հա։ Մեր հաղորդման վերջին հարցը, կամ արդով կարող է ձեզ, ձեր երեսին ասել իրականությունը կամ ոչ իրականությունը, այսինքն ասել այնպիսի բան, որը գուցե ձեզ դուր չգա։ Շատ, երանի, ես միշտ ավելի պես գնահատում եմ այն մարդկանց, ովքեր կարող են իմ երեսին ասել ինչ-որ բաներ, որ ես թերանում եմ, բնական է, որ ես էլ մահկանացու եմ, կարող եմ թերանալ շատ բաներում։ Ովքեր են այդ մարդիկ։ Շատ են այդ մարդիկ, շատ, կարող են ասել, եւ ես նրանց ավելի բարձր եմ գնահատում, ավելի, որովհետև նրանք գուցե եւ չհասկանալով ինձ ավելի արթուն են պահում։ Պարոն Ղազանչյան, թերևս այսքանով ավարտենք մեր այսօրվա այս միաշարքի զրույցը, ես անչափ շնորհակալ եմ, որ դուք չմերժեցիք մեր հրավերին։ Շնորհակալ եմ ես էլ։ Մենք հանդիպենք քիչ անց։ Էքսպրես սպասարկում Ալյոնուշկա սրահում, նրանց համարում ժամանակը սուղ է, միաժամանակ 6 գործողություն, մազերի հարդարում, մանիկյուր, պեդիկյուր, հոնքերի ձևավորում, դեմքի կոսմետիկական դիմակ, դիմահարդարում։ Ավարտվեց եւս մեկ միաշարթի, սակայն կիրակին դեռ շարունակվում է։ Ինձ մնում է միայն ավելացնել, որ մենք կհանդիպենք հաջորդ կիրակի, այսինքն հաջորդ միաշարթի նույն վայրում՝ Պալմիրա Հրուշակեղենի եւ Քաղցրավենիքի սրահսրճարանում եւ իհարկե նույն ժամին, ժամը 11-ին։ Ձեզ հետ ինչպես միշտ, ինչպես ամեն միաշարթի, Ռիփսիմե Վարդանյանն էր։ Այսօրվա համար թերևս այսքանը, հանդիպման օրն ամփոփող է միաշարթի։